բաց եք բանակցությունների համար եւ եթե ովքեր ուզում են, ապա կարող են ձեզ այցելել բանակցել, որտեղ դուք գնալու որևէ տեղ ցանկություն չունեք։ Որևէ մեկը ձեզ այցելեց այդ նախընտրական բանակցությունների հարցով։ Այո։ Որոշներ եւ ունեք։ Այդ դրա մասին չեմ ասի։ Պարոն նախագահ, որոշում արդեն ընտրություններին մասնակցելու վերաբերյալ։ Ոչ, դեռևս չունենք եւ դա զարմանալի չի, որտեղ առաջին հայացքից հեշտ բան է, էլի մասնակցում ենք կամ չենք մասնակցում, բայց երբ որ էության մեջ ենք մտնում, այդտեղ երկվություն կա։ Պայքարել մի քանի մանդատների համար, թե ստեղծել շատ ավելի բարենպաստ պայմաններ, նվազագույնի հասցնելով ներընդդիմադիր պայքարը, դրանով իսկ փորձել հաջողություն ստեղծել այն ուժերի համար, ովքեր հավակնում են հաղթել։ Այդ բանակցություններից է կախված ձեր որոշումը, պարոն Սարգսյան։ Ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք։ Մեկ վայրկյան։ Ուղղակի չստացա հարցի պատասխանը։ Ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք, ներընդդիմադիր պայքարի, տեսնում ենք, որ վերջին շրջանում դարձյալ այսպես փոխհրաձգությունը ակտիվացել է հատկապես երկրորդ նախագահի եւ ձեր թիմի միջև, ինչով եք սա պայմանավորում։ Ես չեմ կարծում, որ ներընդդիմադիր պայքարը հաստատացել է։ Ես ուղղակի կարծում եմ, որ ջրերը զուլալվում են եւ մենք այդտեղ որևէ խնդիր չունենք։ Բոլոր նրանք, ովքեր կփորձեն, ես նկատի ունեմ քաղաքական ուժերին, ովքեր կփորձեն մեր հաշվին աչուկ հավաքել, իբր մեր շանսերը նվազացնելու համար, ակնհայտ է, որ իրենց ասվելու է ճշմարտությունը։ Եվ եթե իրենք փորձում են ուրիշին ինչ-որ բան վերագրել, ապա ճշմարտությունը կլսեն, բոլորն էլ կլսեն, որևէ կոմպլեքս չունենք։ Պարոն Սարգսյան, ո՞րն է ճշմարտությունը, պարոն նախագահ։ Բայց դուք ուշադիր չեք լսում իմ ասածը։ Չէ, չլսեցի։ Ես կոնկրետ բան չասեցի, չէ, կոնկրետ քննադատություն չասեցի։ Այս պարագայում ո՞րն է։ Այդ պարագայում ինչ զրպարտություն լինի, այդ զրպարտության պատասխանը ստանալու են ճշմարտության տեսքով։ Պարոն նախագահ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովում հայտարարել էր, որ Մեծամորի ատոմակայանի փակումն ապահովելը ստանձնել եք դուք համաձայն ՍԵՊԱ-ի, ինչու պիտի ատոմակայանը փակվի եւ էներգետիկ ոլորտում Հայաստանի ապագան ինչպես եք դուք տեսնում։ Չէ, դուք ճիշտ չեք մեջբերում։ Հայաստանի կառավարիչը ասածն ասում էր 36 թվական, հա, եթե լավ հիշեք։ Եթե գնաք, ինքներդ կարող եք, չէ, ՍԵՊԱ-ն վերցնել, նայել, արդյոք ՍԵՊԱ-ի այդպիսի բան կա։ Չկա։ Իսկ ցանկացած ատոմակայան, նույնիսկ ոչ միայն ատոմակայան, այլ, չգիտեմ, ցանկացած հաստատություն ինչ-որ պահի պետքա փակվի։ Մենք ոչ թե փակելու մասին ենք պայմանավորվել, մենք պայմանավորվել ենք, բանակցել ենք 20 տարի երկարացնելու պայմանով եւ շնորհիվ այդ բանակցությունների այսօր ատոմակայանը գործում է։ Եվ հլա իրանք էլ ինչ-որ բան են հավելում, որ իբր թե պայմանավորում են մինչև 46 թվականը երկարացնելու։ Բա իրենց շատ ջանասիրաբար սատարողների այդ ստորագրած փաստաթուղթը ինչու չեն կատարում, եթե մենք այդպիսի բան ենք պայմանավորվել։ Նորից եմ ձեզ խորհուրդ տալիս, ինքներդ բացեք ՍԵՊԱ-ն եւ տեսեք, այնտեղ այդպիսի բան կա թե չկա։ Պարոն Սարգսյան, ձեր որոշման վրա ինչ հանգամանքներ են ազդելու, որպեսզի դուք ի վերջո որոշում կայացնեք, 3 ամիս է արդեն մնացել ընտրություններին։ Մենք այսօր մեր բոլոր ուսումնասիրություններով, այն ուսումնասիրություններով, որոնք ժամանակին կանխատեսել են տարբեր ընտրություններ գրեթե 100% ճշգրտությամբ։ Այդ թվին 21 թվականին Գյումրիին, Էջմիածին, նույնիսկ Գյումրիի Յավկան մասնակցությունն են կարողացել, աննախադեպ մասնակցություններ կարողացել են ճիշտ կանխատեսել։ Մենք այսօր անցողիկ ենք, բայց նորից եմ ասում, խնդիրը հետևյալում է, կան նաև այլ հանգամանքներ, որ բազա չէ, ես հրապարակավ դա չպետք է հիմա ասեմ, այդ հանգամանքների ճշգրտումից հետո
մենք արդեն կորոշենք։ Վերջնաժամկետ ունեք ձեր համար արդեն ֆիքսած։ Այո, Պարոն Սարգսյան, ես կարծում եմ մինչև միգուցե հաջորդ ամսվա վերջը կամ ապրիլի սկզբի օրերը։ Մենք համագումարում ենք, մենք խորհրդակցենք նաև մեր պատվիրակների հետ, մեր ակտիվի հետ։ Իսկ ձեր կանխատեսումները ինչ են ցույց տալիս Գյումրի օրինակով հնարավոր է խորհրդարանում ընդդիմադիր ուժերի Այսօր ես չեմ կարող դա ասել։ Այսօր չեմ կարող ասել։ Պարոն Ես Սարգսյան, իմ խոսքերի համար միշտ պատասխանատու եմ դրա համար, որևէ ժամկետներ զգուշավորությամբ եմ ասում։ Երբ որ կգա ժամանակ, երբ որ ես համոզված կլինեմ, անպայման կհայտարարեմ մինչև ընտրությունները։ Պարոն Սարգսյան, օրեր առաջ քաղաքացիությամբ, ռուս ազգությամբ ադրբեջանցիներ են եկել Հայաստան, հայտարարում են տեսանյութ են տարածել, որ Ամասյան համարել էին իրենց հողերը, իրենց տարածքը եւ ԱԱԾ-ն դրանից հետո հայտարարեց, որ երկու այդ ադրբեջանցիներ ազգությամբ 13 եւ 14 թվականին եւս եղել են Հայաստանում։ Դուք հիշում եք նման բան եղել են ադրբեջանցիներ եւ ինչպես են իրենց պահել այդ ժամանակ։ Ոչ, ես չեմ հիշում այդպիսի բան, բայց եթե ԱԱԾ-ն է հայտարարում, ուրեմն այն ժամանակ էլ ԱԱԾ-ն ֆիքսած պետք է լիներ դա, էլի, բայց եթե ֆիքսել են, ապա ինչու հրապարակայնորեն դրա մասին չեն հայտարարել։ Սա մի հանգամանք, երկրորդ հանգամանք մի բան էր այն ժամանակվա ադրբեջանցիների գալը, երկրորդ բանն է այս ժամանակվա ադրբեջանցիների գալը։ Ականհայտ չի ձեզ համար, տարբերությունը շատ մեծ է, չէ՞։ Այն ժամանակ բանակցությունները այլ դիրքերից էր, շփումները այլ դիրքերից էր, իսկ այսօր բոլորովին այլ դիրքերից է։ Ну, ինչ ասեմ, հարցրեք նրանց, ովքեր բանակցում են, կարող ավելի հարազատ լինեն։ Իմպիչմենտի գործընթացում այդպես լուրջ նկատելի առաջընթաց կարծես թե չկա, դուք էլ չեք որոշել մասնակցելու եք ընտրություններին, թե ոչ դա էլ է ինչ որ գործոններից կախված։ Հիմա որ երկուսն էլ չլինի օրինակ տեսականորեն, չգիտեք ինչ կլինի, ձեր քաղաքական ուժը ինչու է զբաղվելու այդ դեպքում, ինչ եք պատրաստվում անել։ Այսինքն, եթե ընտրություններ չկան, քաղաքական ուժը անելիք չունի։ Ես չասացի անելիք չունեք, ես ասում եմ ինչ եք պատրաստվում անել, ինչով եք զբաղվել։ Մենք պատրաստվում ենք շարունակել մեր պայքարը շատ մեծ ինտենսիվությամբ եւ կարծում եմ մեր հաջորդ հանդիպումը այստեղ իմպիչմենտի մասին նոր բան կլսեք։ Այսինքն եթե անգամ օրինակ Այսինքն չեմ ասելու ինչ, բայց սպասեք կլսեք։ Մի ճիշտ ուղղակի ես ճիշտ հասկացա, որ դուք այս բանը չեք կարող կանխատեսել ընդդիմությանը միավորվելով կհաջողվի իշխանություն վերցնել խորհրդարանում, ինչպես որ տեղի ունեցավ Գյումրիում։ Ոչ միավորվելու մասին չի խոսքը, ես նորից պետք է կրկնեմ։ Խոսքը ներ ընդդիմադիր պայքարը ուրիշներ ուրիշ բառով են ասում։ Մեղմելու մասին է գնում։ Դրանք տարբեր բաներ են։ Պարոն նախագահ, իսկ ընդհանուր առմամբ ընդդիմության շանսերն ինչպես եք գնահատում, եթե բացահայտ այսպես աջակցություն կա դրսից հայտարարությունների տեսքով եւ օրինակ բացահայտվեց նաեւ նամակագրություն հիբրիդային գործակալների դեմ համատեղ պայքարի մտադրության մասին, անգամ արագարձագանքման խմբեր Հայաստան ուղարկելու առումով։ Ես հիմա եկեք շանսերի մասին չխոսեմ, բայց ասեմ հետեւյալը. դուք չեք կարող մի փաստ բերել Հայաստանի, նորանկախ Հայաստանի պատմության մեջ մի դեպք, գոնե մի դեպք, երբ որ ազդեցիկ շրջանակներից, այսպես ասեմ, ոչ արտաքին շրջանակներից, որևէ մեկը ուղիղ տեխնացուներից կամ քաղաքական ուժերից մեկին սատարում հայտարարել։ Չի եղել այդպիսի բան։ Ես չեմ ասում իրենց ենթակա հգներով կամ դեպի իրենց կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերով կամ նույնիսկ փորձագետների մասին չի խոսքը։ Խոսքը պաշտոնատար անձանց մասին է։ Իսկ այս անգամ մենք արդեն չգիտեմ էլ որտեղ է մնացել, որ այնտեղից լա իրենց կարծիքը Հայաստանի ընտրությունների մասին, հաղթողի մասին, իրենց ցանկությունը չեն արտահայտել։ Միգուցե էլի կարալ լինի։ Պարոն Սարգսյան, մի քանի օր է համանցածում ակտիվ քննարկում է կենսաթոշակների բարձրացման հարցը, նաև կառավարության միջով մտության վիոլաջուրը չի կտրելու ժողովրդի ջուրը, սա արդյոք դուք դիտարկում եք լեգիտիմ ընտրակաշարքի շրջանակներում։ Ձեր ժամանակ 16000 էր թոշակը նաև դրան անդրադառնալ։ Եկեք վերջից սկսենք, հա, որ թոշակի մասին էին իրանք խոսում։ Նվազագույն թոշակի մասին։
ասում որ 16000 Բայց է, դուք հիմա գիտ- 46000 է սա։ Դուք իրենց ներկայացիչն եք։ Չէ, ես փոխանցում եմ ինչ են ասում։ Իրանք այդպես չեն հարցը ասում։ տալուց հղում են Հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ մարդիկ չեն տարբերակում, ինչ է նվազագույն թոշակ, ինչ է միջին կենսաթոշակ, որովհետև դրանք տարբեր հանգամանքներ են։ Ես վստահ եմ, որ շատ-շատերը իրենցից ովքեր խոսում են նվազագույն թոշակի մասին, իրենք չգիտեն, այս երկրում քանի ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում եւ ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում։ Եվ խնդիրը, ամենակարևոր խնդիրը միջին կենսաթոշակի մասին է խոսքը։ Եվ ես ինչպես մնացած բոլոր հայտարարությունները, այս հայտարարությունում եմ տեսնում ժուլիկություն։ Կտեսնեք, թե բոլոր թոշակառուները արդյոք 10000 դրամով ավել կստանան իրենց թոշակները, թե չէ։ Իհարկե ոչ։ Հարցը մինչև ասելը չի։ Հարցը այն է, որ դա միջին կենսաթոշակի չափերի վրա նվազագույն ազդեցություն է ունենալ, նվազագույն։ Կտեսնենք, թե ինչքան է։ Մենք այո, մեր ժամանակ եղել է 16000, բայց իրենք իրենց նեղություն տան, մի 15-20 տարի առաջ գնան մեր ժամանակից, տեսնեն այն ժամանակ ինչքան է եղել։ Ինչքան եղել դա էլ դուք հրապարակեք։ Ես ու իրանց համար բան չեմ, վիճվարչություն չեմ, թող իրանք նայեն, տեսնեն իրանց երկու անգամ բարձրացրածն է շատ, թե մեր միջև 16000 հասցրածը։ Ցենտրություններից առաջ այս քայլերի Էդ եմ անդրադառնալ մա ձեր հարցին, էլ ինչու եք նեղություն քաշում երկրորդ անգամ տենց բանանում։ Գիտեք, ընտրությունները արդեն կեղծվել են։ Ես դա որպես ընտրակաշարք որակելը զուտ կարող է քաղաքական ինչ-որ հայտարարություն լինել, որովհետև, ինչ ասեմ, հլա ընտրապայքարը հլա չի սկսել, բայց որ ընտրությունները շատ վաղուց արդեն կեղծվում են, փաստ է, որը մեկը չի կարող ժխտել, եթե մարդիկ ձերբակալվում են, եթե, ինչ ասեմ, պետական միջոցները ծախսվում են ոչ այնպես, ինչպես կծախսեին ոչ ընտրական տարում եւ այլն, այդ բոլորը խախտումներ են։ Այսինքն, եթե մի քաղաքական ուժից շատ ներկայանալի մարդու ձերբակալվում են, դա խախտում չի։ Վաղ կեղծումը ինչպես է ալնում, կեղծելը հենց այդպես էլ լինում է, էլի։ Վաղուց, շատ վաղուց մեր երկրում յաշիկ լսներ չկա, շատ վաղուց։ Չկա, որովհետև էլեկտրոնային համակարգը ներդրվել է շատ վաղուց։ Եվ ոչ թե հիմա, էլի։ Տարբեր է, կեղծելը տարբեր է։ Պարոն նախագահ, Արցախի վերաբերյալ ասում եք շարունակելու եք ձեր պայքարը, ենթադրում են նաև անկախ ընտրությունների արդյունքից Արցախի հարցում։ Նայեք, 2017-ին, երբ դուք էիք Հայաստանի նախագահը, Լևոն Տեր-Պետրոսյանը հարցազրույց տվեց եւ այդտեղ ասեց. «Տղա եք, պահեք Արցախը»։ Ինչ եք կարծում, դա ում էր ուղղված։ 17 Չէ, դա շատ ավելի վաղ էր, եւ մենք տղա էինք, պահեցինք։ Մենք տղա էինք ու պահեցինք։ Դա ձեզ էր ուղղված Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը, թե չէ, ձեր ընկալում։ Ես կարծում եմ իշխանություններն էր ուղղված։ Դուք այդ ժամանակ Այդ երևի նախընտրական փուլ էր։ Կամ էլ կապ չունի, եթե նախընտրական ինչ կապ ունի այստեղ։ Դուք ասում եք ձեզ է ուղղված, ես այդ ձեր հարցն եմ ուզում պարզաբանել, էլի։ Եթե դրանից առաջ է ասել, ես չեմ հիշում երբ ասել, ես գիտեմ, որ այդպիսի հայտարարություն եղել է։ Մեկ այս բոլոր ժամանակներում եղել եմ իշխանության մեջ եւ իշխանության մեջ գրավել եմ բավական պատասխանատու պաշտոններ, ես կարող եմ նաեւ ինձ վերագրել դա։ Այո, ես պատասխանում եմ ձեզ, որ այո տղա էինք ու պահեցինք։ Օրակարգային հարցերի մասին խոսեցիք եւ քանի որ ավելի շատ դա դրսեւորվում է կարծես Քոչարյանի եւ ձեր առաջնորդած ուժի անդամների միջև Չէ, դուք եք վերագրում եք, պես չի։ Դուք ընդհանուր եք տեսնում այդ խնդիրը, որ ներընդդիմադիր դաշտում այսօր դուք չեք տեսնում։ Ախր դուք իզնից շատ պետք է տեսնեք ձեր ժամանակը։ Ավելի շատ տեսնում ենք ձեր եւ Քոչարյանի կողմնակիցների մեջ։ Այդ եմ ասում, սխալ եք տեսնում։ Սխալ ենք տեսնում։ Այո։ Իսկ հարցը չտվեցի պարզապես։
քանի որ օրակարգային հարց է եւ շատ շրջանակներ սա համարում են Հայաստանի Հանրապետության թիվ 1 անվտանգային խնդիրը, ամեն դեպքում իշխանությունները վստահեցնում են, որ մոտավորապես ավետյաց երկիր ենք դառնալու, կաթի, մեղրի գետեր են հոսելու Հայաստանով, իսկ ընդդիմադիր շրջանակները նաեւ միջազգային որոշ փորձագետներ վստահեցնում են, որ սա ունի լրջագույն ռիսկեր եւ տնտեսական ազդեցությունը մոտ է 0-ին։ Ձեր տեսակետը, որովհետեւ ասում են ընդդիմությունը չի հստակեցնում տեսակետը թրիփի շուրջ, ինչ է անելու ընդդիմությունը, եթե լինի իշխանություն թրիփի հարցում։ Շատ հարցեր կամ իրար խառնեցիք կամ փորձեցիք համադրել։ Համադրել։ Տրիկի հետ կապված ես ասել եմ, որ վերջնական պատկերացում չունեմ, բայց ցավոք սրտի ինչքան որոշակի նյուանսներ կամ մանրամասներ են բացահայտվում, այնքան իմ ներսում ներքին տագնապ ավելանում է մեղրի հետ կապված։ Այո, բա տրիպը որտեղով է գնում, հենց տեղով է գնում։ Հիմա պետք է ասեք, ինչ տագնապ է։ Ես կասեմ հետևյալը, որ արդեն թվեր հնչեցին, որ այդ ճանապարհը պետք է 500 մետր լայնություն ունենա, կամ այդ ծրագիրը պետք է ունենա։ Իսկ հաշվի առնելով Հայաստանի կառավարիչների գործելավոճը, կարող է 5 կիլոմետր լինի, կարող է 10 կիլոմետր լինի, բա տագնապ չառաջանա։ Բա հաջորդը այն է, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը գնում է Բաքու եւ այդ տրիպի մասով պայմանագիր է ստորագրում։ Այդ մեր տարածքը չի։ Բա առանց մեզ, մեր մասին պայմանագիր են ստորագրում։ Այս բոլոր հարցերը ինձ շատ անհանգստացնում են։ Ինչ կանի օրինակ ընդդիմությունը, եթե լինի իշխանության այս հարցում, հնարավոր է օրինակ վերափոխել, այլ մեկնարկով սկսել այս ծրագիրը։ Բայց արդյոք ես իրավունք ունեմ ամբողջ ընդդիմության անունից խոսել։ Ձեր տեսանկյունից։ Մենք շարունակելու ենք այնպես, ինչպես շարունակում ենք, անհաշտ պայքար այդպիսի երևույթների դեմ։ Շնորհակալ եմ, մենք մեր պայմանավորվածությունը Դիմացից են կողմ։ Արաքս։ կենտրոնական խնդրի կարևորության գիտակցման մեջ։ Իշխանափոխության։ Այո։ Ինձ համար ամենակարևորը դա է, մեր ուժի համար ոչ թե միայն ինձ, դա է կարևորը, եւ ոչ թե մի քանի մանդատ տանել։ Մի քանի մանդատ Կարապետյանի թիմակիցները ասում են շնորհակալ ենք։ փոխենք եւ Սամվել Կարապետյանը պայմանավորվածությունը պահենք, էլի բավական է։ Տեղ ունեմ գնալու, հասկանում եք, արդեն 20 րոպե Պայմանավորվել ենք։